Հանդայինի եթերում հայլուրն է, բարի երեկո, այսօր եթերում։ Հայաստանի և Ռուսաստանի նախագահների հանդիպմանը կարգավորվել է Հայաստան հացահատիկի սերմնացուի ներկրման գործընթացը, մոտ 1000 տոննա որակյակ սերմնացում կներկրվի մեկ շաբաթից։ Հայցն դեմ Ադրբեջանի եվրոպական դատարանն առաջին անգամ կլսի հայ ընտանիքի հայցը Արցախյան հակամարտության ժամանակ կրած վնասների համար ընդդեմ Ադրբեջանի։ 120 հայ երիտասարդներ կկրծվեն Մոսկովյան բուհերում, ծախսերը հոգում է ռուսական կողմը։ Սերժ Սարգսյանի ու Դմիտրի Մեդվեդևի պայմանավորվածությամբ ռուսական բուհերում ամեն տարի կավելանա հայ ուսանողների թիվը, հաջորդ տարի այն կլինի 300։ Եվ աշխարհի գույները կույր Գուսանի երգերում ջավախում առաջին անգամ կնշեն հավասար տոնը։ Եվրոպական դատարանն առաջին անգամ կլսի հայ ընտանիքի հայցն ընդդեմ Ադրբեջանի։ Սեպտեմբերի 15-ին մարդու իրավունքների Եվրոպական դատարանում առաջին անգամ լսումներ են անցկացվելու հայ ընտանիքի Ադրբեջանի դեմ ներկայացրած հայցի վերաբերյալ Արցախյան հակամարտության ժամանակ կրած վնասների համար։ Հաջողության դեպքում այն կարևոր նախադեպ կստեղծի 100 հազարավոր հայերի կողմից հայցեր ներկայացնելու համար, որոնք հարկադրաբար լքել են իրենց տները Բաքվում և Ադրբեջանի այլ վայրերում։ Իդեպ նույն օրը Եվրոպական դատարանում համանման հայց է քննարկվելու մի խումբ ադրբեջանցիների կողմից ընդդեմ Հայաստանի։ Սակայն ի տարբերություն հայկական կողմի ադրբեջանցիները հիմնականում հեռացել են սեփական կամքով և մինչև մեկնելը վաճառել են իրենց տները։ Դատական լսումները Ստրասբուրգից կլուսաբանի հայլուրի Եվրոպական բյուրոն։ Եվրոպական հանրության իրավական վճռին պետք է սպասել մոտ 20 օր, իսկ քաղաքական մակարդակով Ադրբեջանին դատապարտող հայտարարություն է տարածել Եվրամիության արտաքին քաղաքականության և անվտանգության հարցերով գլխավոր հանձնակատար Քեթրին Էշտոնը։ Խոսքը երիտասարդ բլոգերներ Ռեմին Աբուլայևի և Ադնան Հաջազադեի ակալանքի տակ գտնողնելու Գերագույն դատարանի վճռի մասին է։ Երիտասարդներն ազատազրկվել են Ադրբեջանի սոցիալ-քաղաքական խնդիրների վերաբերյալ ինտերնետում տեղեկություններ տարածելու և համանդրության փոփոխությունները քննադատելու համար, որոնցով Ալիևը հնարավորություն է ստանում անվերջ նախագահ ընտրվել։ Եվրամիության բարձր ներկայացուցիչը Ադրբեջանի իշխանություններին կոչ է արել ազատ արձակել երիտասարդներին ու հայտարարել, որ դատական գործընթացի թերացումներն ազատ ման Ադրբեջանում խոսքի ազատության ոլորտում տիրող վատ վիճակի մասին։ Հայաստանում վերջին տարիներին ծորենի որակյալ սերմնացուի լուրջ խնդիր կա, այս տարի մոտ 1000 տոննա սերմնացու Հայաստանը պետք է ներկրեր Ռուսաստանից, սակայն գործարքի իրականացումը ձգձգվում էր, քանի որ սպասվող ցածր բերքի պատճառով կառավարությունն արգելել է ծորենի արտահանումը Ռուսաստանից։ Սերժ Սարգսյան, Դմիտրի Մեդվեդև բանակցությունների ընթացքում քննարկվել ու լուծում է առաջարկվել նաև այդ հարցին։ Մի փոքր ուշացումով, բայց ծորենի որակյալ սերմնացուն կհասնի Հայաստան։ Հատկապես այս տարվա անբարենպաստ դեղանակները ակնհայտ դարձրին հացահատիկի արտադրության ոլորտում վերջին տարիներին կուտակված խնդիրները։ Դաշտեր կար, որը սպասում էին, օրինակ 50-60 ցենտներ բերք, 1040 ցենտներ ապահովեցին։ Խոսքս գնում է ընտրած ծորեններով ցամած, ընտրած սերմացով ցամած դաշտերի մասին։ Մի քանի կտորի սպասական միջին բերքատությունը շատ ցածր ստացվեց, հիմնականում միջին հաշվով 17-18 ցենտներ բերք ապահովեց կարծում։ Ոռոգման ջրի խնդիր, ծառայությունների մատուցման, պարարտանյութերի թանկություն և այլն։ Սակայն գյուղատնտեսության նախարարությունում ասում են, թե այս խնդիրները սրությամբ չեն ծառանագյուղացու առջև կատարված ցանկերից բարձր բերք ստանալու դեպքում։ Ինչքան այդ մթերքը շատացավ, այնքան ինքնարժեքը կիջնի։ Ինչքան ինքնարժեքը իջավ, այնքան շուկայում գինը կիջնի։ Մեր խնդիրը այսօր դա է։ Բարձր բերք ստանալու կարևորագույն նախապայմաններից մեկը որակյալ սերմացուն է, ինչ արտադրությունը մեր երկրում հազիվ ապահովում է պահանջվածի 1/3-ը։ Վերջի 6-7 տարում մեր երկիր սերմացու չի ներկրվել, եկան գյուղեր, որտեղ ցանում են 1991 թվականի սեփականաշնորված հացահատիկի դաշտերի վերարտադրված ծորենից։ Հայաստանի կառավարությունը հուլիսին ընդունեց հացահատիկի սերմարտադրության զարգացման 2010-2014 թվականների ծրագիր, որի համար հատկացվել է 530 միլիոն դրամ։ Այդ նպատակով Ռուսաստանի Դաշնության Ստավրոպոլի երկրամասում պայմանավորվածություններ են ձեռքբերվել այս տարի 950 տոննա և եկող տարվա համար 600 տոննա էլիտային սերմացու ներկրելու վերաբերյալ։ Սակայն ծրագրի իրականացումը բարդացել էր։ Ռուսաստանի Դաշնության կառավարության որոշմամբ արգելվել էր այդ երկրից հացահատիկի արտահանումը։ Գյուղնախարարությունում ասում են, որ Ռուսաստանի Դաշնության նախագահ Դմիտրի Մեդվեդևի այցելության ընթացքում երկու երկրների նախագահները քննարկել են նաև այդ խնդիրը։ Եվ փառքաստո այսօր մեր երկրի նախագահի միջնորդությամբ արդեն հանձնարարականները տրված են, և ես կարծում եմ, որ շաբաթվա վերջում արդեն մենք այդ գործընթացը կսկսենք։ Մի փոքր տարին հետ ընկածը, և ես կարծում եմ, որ եթե 15-20 օրվա մեջ արդեն մեր մասնագետները եղել են Ստավրոպոլում, տեսել են մեր սերմացուն, արդեն ամբողջությամբ մեր խմբականակը պախտահանված, պատրաստված, մեշոկավոր փաթեթավորված, մնում է այդ հանձնարարականներին, քանի որ Ռուսաստանի վարչապետի հանձնարարականը կար արտահանումը
արկել է, հակասեցնել, այդ թույլտվության ենք սպասում, որ մեր մասնագետները գնան և այդ տեղափոխումը կատարեն։ Ներկրված սերմացում կտրամադրվի 3 եւ ավելի հեկտար ագրոտեխնիկական բոլոր պահանջվող պայմաններով ցանքսեր կատարել ընդունակ գյուղացիական տնտեսություններին։ Գյումրու սելեկցիոն կայանին եւ Էջմիածնի գիտական կենտրոնին, որոնք ստացված սերմի քանակի կրկնակին վերադարձնելու պայմանով դրանից կստանան առաջին վերարտադրության սերմացու։ Դա հնարավորություն կտա արդեն եկող տարվանից գրեթե ամբողջությամբ ապահովել գյուղացիական տնտեսությունների որակյալ սերմացուի ամբողջ պահանջարկը եւ 2014 թվականին հասնել մեր երկրում հացահատիկի պահանջարկի 50%-ի արտադրության, վերականգնելով 5-6 տարվա վաղեմության ցանքսերի ցուցանիշը 125,000 հեկտար։ Այժմ այդ ցուցանիշը նվազել եւ հավասարվել է 80,000 հեկտարի։ Ծրագիրը նախատեսում է նաեւ սերմնաբուծության զարգացում եւ սերմարտադրության անընդհատություն։ Հրաչապապինյան, Լիդիոլ Շան, Սամվել Գալստյան, Հայլուր։ Եվ այսպես Դմիտրի Մեդվեդևի պետական այցի ընթացքում ձեռքբերված այդ պայմանավորվածության իրականացումը զգալի նշանակություն կունենա հացահատիկային և պարենային անվտանգության իմաստով և արդյունք կտա արդեն հաջորդ գյուղատնտեսական տարում։ Իսկ ռազմական անվտանգության մասով ստորագրված փաստաթղթերը դեռևս շարունակում են քննարկել քաղաքական ու փորձագիտական շրջանակներում։ Ռուսական ռազմաբազաները կապահովեն ոչ միայն Հայաստանի, այլև Լեռնային Ղարաբաղի անվտանգությունը, համոզված է Ազգային ժողովի հանրապետական խմբակցության ղեկավար Գալուստ Սահակյանը։ Մինչև այդ, ըստ նրա, ամեն ինչ պիտի արվի, որ Հայաստանի հանդեպ բարեկամաբար տրամադրված պետությունները ճանաչեն Լեռնային Ղարաբաղի անկախությունը։ Ազգային ժողովի պատգամավոր Նորինաչյապ է համարում ռազմաբազաների ժամկետի երկարաձգումը։ Նա կասկած չունի, որ Հայաստանի առջև ծառացած տարածաշրջանային մարտահրավերները դա թույլ են տալիս։ Բոլորիս ցանկությունն է այնպիսի հզոր պետություն ունենանք, որպիսի մենք այսուհետև ռազմաբազաներ տեղադրենք այլ պետություններում։ Մինչ այս ըստ հանրապետական պատգամավորի ռուսական ռազմաբազաները մեր զինված ուժերի հետ համատեղ պետք է ապահովեն Հայաստանի և Լեռնային Ղարաբաղի անվտանգությունը։ Հայաստանի անվտանգություն ասելով ռուսները Գալուստ Սահակյանի համոզմամբ նկատի ունեն հենց Ղարաբաղի անվտանգությունը։ Հայաստանի անվտանգություն ասելով համարում են միայն Ղարաբաղը։ Ըստ նրա, ռազմաբազաների ժամկետը 49 տարով երկարաձգելիս ռուսներն իրականում ճնշում են գործադրում Ադրբեջանի վրա, որը հաճախ է ռազմատենչ հայտարարություններ անում։ Եթե Ղարաբաղում պատերազմ սկսվի, եթե մենք լավ հույսներս մեր վրա դնենք, ոչ միայն ռուսները կպաշտպանեն, այլև շատ այլ պետություններ էլ։ Առայժմ ըստ Գալուստ Սահակյանի մեր դիվանագիտական խողովակները պետք է հաջողացնեն ճանաչելի դարձնել Ղարաբաղի անկախությունը։ Հիմնական մեր քաղաքական պրոցեսները եւ դիվանագիտական պրոցեսները հիմնականում լեթմոտում դա Ղարաբաղն է։ Նա նկատեց, որ պայմանագրում կատարված փոփոխությունները ձեռնտու են ոչ միայն Ռուսաստանին, այլև Հայաստանին։ Ըստ նրա, ռուսների աջակցությամբ բազմաթիվ երկարաժամկետ տնտեսական ծրագրեր կան, որոնք պետք է կյանքի կոչվեն մեր երկրում։ Մայր Աշիկանակոբ Սարգսյան, Հայլուր։ Հայաստանի և Ռուսաստանի նախագահների հանդիպմանը քննարկվել են նաև կրթական հարցեր։ Նախագահները պայմանավորվել են յուրաքանչյուր տարի ավելացնել Մոսկվայում կրթություն ստացող ուսանողների քանակը։ Այս տարի արդեն ավելի շատ ուսանող է կրթվելու ռուսաստանյան բուհերում։ 120 ուսանողներ ռուսական կողմի ֆինանսավորմամբ արդեն մեկնում են։ Հաջորդ տարի ռուսական բարձրագույն ուսումնական հաստատություններ կմեկնեն 300 ընտրյալներ։ Ուսանողներին այսօր հյուրընկալել ու շնորհավորել է Հայաստանում Ռուսաստանի դեսպանը, նաև հորդորել ստացած գիտելիքները կիրառել հայրենիքում։ Սեպտեմբերի 1-ին այս ուսանողները կմեկնեն ռուսական բուհեր, բայց մինչև այդ դեռ պետք է Հայաստանում Ռուսաստանի դեսպանի հետ շփվեն։ Շնորհավորանքներն ու խորհուրդներն առաջին ձեռքից։ Դեսպան Վյաչեսլավ Կովալենկոն հավատացնում է, սա ձեր կյանքի ամենավորոշիչ և հետաքրքիր փուլն է։ Ինքս սովորել եմ Մոսկվայի պետական համալսարանում, ուսանողական տարիները բացահայտումների շրջան է, դու ոչ միայն նոր գիտելիքներ ես ձեռք բերում, այլև նոր զգացողություններ և ընկերներ։ Իդեպ իմ լավագույն ընկերը հայ է։ Եթե մինչև այսօր ամեն տարի Մոսկվա էր մեկնում 40 ուսանող, ապա այս ուսումնական տարվա համար կրթաթոշակ է տրամադրվել 120 ուսանողի։ Նրանք կսովորեն 100-ից ավելի բուհերում, ընդ որում 20-ը կստանա հետ գուհական կրթություն։ Անվճար ուսումից բացի ռուսական կողմը կհոգա նաև կեցության խնդիրը՝ կապահովի թոշակով։ Ուսանողների մի մասն արդեն մեկնել է, մյուսները պատրաստվում են։ Որոշեցինք, որ բոլորսը պետք է գնան, քանի որ բոլորիսը շատ միշտ դուր է եկել ռուսերեն կրթությունը։ 120 ուսանողից 3-ը մի տնից են, Գրիգորյան քույրերը գիտեն սովորելուց պակաս կարևոր չէ նաև կրտսեր եղբորը հետևելը։ Ավակ քույրը կշարունակի մագիստրատուրան, իսկ մյուսները կսկսեն բակալավրի աստիճանից։ Միայն ցավում են, որ Ռուսաստանի տարբեր շրջաների բուհերում պետք է սովորեն։ Ձեր մանկուց եմ երազել Ռուսաստանում սովորելու մասին, բայց որ նաև քույրերիս հետ պետք է ժամանակավորապես ապրեմ ու սովորեմ այնտեղ, դա արդեն երազել էլ չէի կարող։ Դպրոցական տարիներին ապրել եմ Ռուսաստանում, դրա համար էլ մեզ համար դժվարություններ չեն լինի։
Ամեն տարի ապրիլին Ռուսաստանի կրթության նախարարությունը Հայաստան է ուղարկում բուհերի ցանկն ուսանողական տեղերի թիվը։ Միջպետական համաձայնագրով նախատեսված կրթաթոշակները տարեց տարի կավելանան, խոսացել է Ռուսաստանի նախագահը Հայաստան կատարած այցի ժամանակ։ Արդեն հայտնի է, մյուս տարի կրթաթոշակ կստանա Հայաստանի մոտ 300 քաղաքացի։ Դեսպանի վերջին խորհուրդը՝ սովորեք, սիրահարվեք, վերջում էլ վերադարձեք Հայաստան, փորձն ու գիտելիքը ձեր հայրենիքի համար են։ Գոհար Մանուկյան, Տիգրան Բաբայան, Հայլուր։ Մեր երկրի պաշտպանական գերատեսչության ղեկավարն այսօր ևս մեկ անգամ անդրադարձել է առանձին զորամասերում տեղի ունեցած վերջին արտակարգ միջադեպերին։ Անհատական և տարբերակված մոտեցում պետք է ցուցաբերել յուրաքանչյուր զինվորի նկատմամբ, կանխելու նման բացասական երևույթները մեր զինված ուժերում։ Նշել է Սերյան Օհանյանը, հիմնական խոսքն ուղղելով առանձին այդ զորամասերի ժամանատարական անձնակազմին, որոնք առավել պատասխանատվությամբ չկատարեցին իրենց առջև դրված խնդիրները, չկարողանալով խուսափել անցանկալի միջադեպերից։ Այդ զորամասերում հրամանատարական կազմը կորցրել է այն վերահսկողության, ամենօրյա հետևողականության իրենց հատկանիշները և դրանից օգտվելով, երբ ենթակաները տեսնում են, որ հրամանատարական կազմը չի վերահսկում, համապատասխան աշխատանք չի տանում իրենց հետ, ապա ծնվում են առօրյա կյանքում հրամանատարներ, այսպես կոչված կեղծ հեղինակավորներ, որոնք որ փորձում են ինչ-որ ուղղությամբ տանել տվյալ զորամասերը։ Սա ցավալի երևույթ է, պաշտպանության նախարարության ղեկավարությունը իրենից չի վերցնում պատասխանատվությունը, մենք համապատասխան հետևություններ իրականացրել ենք, խիշտ միջոցներ ենք ձեռնարկել։ Բազա 2010 հավաքի երիտասարդներին Սերյան Օհանյանը պատմել է նաև մեր բանակի առանձնահատկությունները, նրա առջև ծառացած խնդիրները, ներկայացրել միջոցառումներն ու քայլերը, որոնց շնորհիվ բանակը մնում է մարտունակ, մշտապես պատրաստ դիմագրավելու արտաքին ագրեսիային։ Այսօր զինված ուժերը ապրում են և իրենց առօրյայում ունեն մեկ գերխնդիր՝ մարտական պատրաստությամբ, այսինքն ուսումնական գործընթացով օրստորե բարձրացնեն և զինվորի անհատական պատրաստությունը, նրա վարպետությունը, գիտելիքները, հմտություններն ու ունակությունները և նաև ստորաբաժանումների ընդհանուր ներդաշնակության մակարդակը։ Փրկարարական աշխատանքները Չինաստանի Իչուն քաղաքում, որտեղ կործանվել էր Հենան Airlines ընկերությանը պատկանող օդանավը, ավարտվել է, փրկվել է 54 մարդ, 42 ուղևոր զոհվել է։ Օդանավը կործանվել է Տրիչկուղուց 1.5 կիլոմետր հեռավորության վրա, վթարի պատճառները շուտով կպարզվեն, սև արկղը հայտնաբերվել է։ Մասնագետներն արդեն նշել են, որ վթարից առաջ խախտվել են անվտանգության բազմաթիվ կանոններ։ Օրինակ, Իչուն օդակայանի դիրքից ելնելով, այն տեղակայված է երկու լեռների արանքում, գիշերային թռիչքներն արգելված են։ Ողջ մնացած ուղևորները նշում են, որ վթարից մի քանի վայրկյան առաջ օդանավում հրդեհ է բռնկվել։ Միջազգային իրադարձություններին հետևել է Արմինա Պապյանը։ Իրաքցի գրոհայիններն ամերիկացի զինվորներին ճանապարհելու յուրօրինակ մեթոդ են ընտրել։ Միանգամից մի քանի քաղաք ցնցվել է հերթական պայթյուններից։ Ավագչությունները խլել են առնվազն 30 մարդու կյանք, 130 իրաքցի հոսպիտալացվել է։ Հելքութում ապարտ ավագիչը ռումբը գործարկել է հենց ոստիկանական բաժանմունքի տարածքում, 16 իրավապահ զոհվել է։ Բաղդադում իրականացված ավագչությանը, որը դարձյալ ապարտի ձեռքի գործ էր, զոհ է գնացել 11 մարդ։ Գրոհայինների հարձակմանն են ենթարկվել ոստիկանատներ նաև Բասրայում, Քերբելայում և Ռամադիում։ Լարվածությունը Լիբանանում պահպանվում է, չնայած մահմեդականների Սուրբ ամսին Ռամադանին բախումները Հզբոլայի շիա գրոհայինների և Ալախբաշ սունիական խմբավորման ակտիվիստների միջև, որ ծագել են 3-7 երեկոյան, շարունակվում են։ Բերութի փողոցներում ծավալվող փոխհրաձգությունն արդեն 3 մարդու մահվան պատճառ է դարձել, զոհվել են 2 խմբավորման տեղական առաջնորդները։ Միջկրոնական բախումներ Բեյրութում չէին եղել 2008-ի մայիսից, երբ Լիբանանը հայտնվել էր քաղաքացիական պատերազմի եզրին։